Հայաստանը պետք է դուրս գա ԵԱՏՄ-ից, Հայաստանը պետք է դուրս գա ՀԱՊԿ-ից, Հայաստանը պետք է դուրս գա այդ ԱՊՀ կոչվածից։ Հայաստանը պետք է նվազագույնի հասցնի ռուսական ներկայությունը Հայաստանում, որում թե ուժային ներկայությունը, թե տնտեսական, հա, հատկապես պետության հետ աֆիլիացված մոնոպոլիստների ներկայությունը Հայաստանի տնտեսության մեջ, իսկ եթե մենք ուզում ենք ունենալ խաղաղության խաչմերուկ, ապա ՌЖԴ-ով դա բացառվում է, սկզբունքորեն բացառվում է։ Եվ մի շարք այլ խնդիրներ, այո, պետք է լուծվեն Հայաստանի ներսում, եւ ամենակարևորը, Հայաստանի քաղաքական դաշտը պետք է մաքրվի ռուսական աղբից։ Օրենքով Ռումինիան լավ դաս տվեց եւ Հայաստանի իշխանությանը, եւ Հայաստանի քաղաքական դասին, եւ հասարակությանը։